Ռուսաստանի Դաշնությունում Հայաստանի դեսպանատունն է։ Վաղ առավոտից այստեղ են հավաքվել հայ համայնքի մի քանի տասնյակ ներկայացուցիչներ եւ բողոքի ակցիա են իրականացրել ընդդեմ Նիկոլ Փաշինյանի Ռուսաստան կատարած այցի ու երակոմ հանդիպման։ Հողատուն իրավունք ունի հայ ժողովրդի անունից սեղանի շուրջ նստել եւ ինչ որ բան բանակցել, ասել են ակցիայի մասնակիցները։ Ես եկել եմ ստեղ, որպեսզի դավաճան սրիկային մանդատ չտամ Ալիևի հետ մտնի բանակցությունների մեջ, կարճ ասեմ։ Դավաճան սրիկան իրավունք ունի հայ ժողովրդի անունից ինչ որ բան ստորագրելու։ Շատերը այստեղ են, որպեսզի ցույց տամ, որ իրենք պահանջում են Փաշինյանի հրաժարականը։ Ռոպե շուտ Փաշինյանը հրաժարական տա մեզ հայ ժողովրդին եւ պետականության համար մեծ ուժ։ Լուբոյ հայ ու ասում է, որ Փաշինյանի հետ է ինքնելա դավաճան։ Ինքնելա, ուրեմն իրանք սպասում են, մինչև թուրքը գա Երևան։ Ինքը ծախել է մեր հայրենիքը։ Այդ մարդուց ես ինչ պահանջեմ։ Չկա ոչ մի բան, ինքը մի օր ժամ, մի տարի առաջ պետք է հեռանար արայրը։ Անես կմեր գրծու։ Իմ հայրենիքն է ծախել։ Ռուսաստանի հայ համայնքը նույնպես ժողովուրդ է եւ դեմ է բոլոր այն հակահայկական որոշումներին, որոնց տակ հնարավոր է ստորագրի Նիկոլ Փաշինյանը, ասել են բողոքի ակցիա իրականացնողները։ Փաշինյանն իր կառավարման առաջին օրից բազմաթիվ խոստումներ է տվել, սակայն 3 տարվա մեջ որևէ խոստում այդպես էլ կյանքի չի կոչվել։ Ընդհակառակը մենք այսօր ունենք փլատակներ, հազարավոր զոհեր, 100 հազարավոր դժբախտացած հայություն, ողնաշարը կոտրված սփյուռք, մի հասարակություն, որը հիվանդացել է պարակտությամբ, նշում են Ռուսաստանի հայերը։ Ինչպես ես վերջին պատերազմի ընթացքում 45 օր են կապել, մինչև այդ 2.5 տարի անընդհատ կիրակրել են սուտ խոստումներով, իրականությունը այսօր բոլորիս համար պարզ է, ինչ է կատարվել, մենք հայրենիք ենք կորցրել, եւ այդ առաջի պատասխանատուն մեր կորուսյալ հայրենիքի հետ կապված այսօր շարունակում է պաշտոնավորել, եւ մարդիկ, ովքեր այսօր նստած իրենց տներում իրենց բազմոցներին, ասում են, որ փողոցում կանգնած մարդիկ աթորակրել են անում, ուրեմն իմացեք, սիրելիներս, հարգելիներս, Հայաստանում մի մարդ կա, ով աթորակրել է անում, եւ կարճ եթե հավես դա Հայաստանի Հանրապետության այսպես կոչված վարչապետ Նիկոլ Փաշինյանը եւ քաղաքական թիմը։ Մենք այսօր այդպես ենք նաեւ, որպեսզի օր առաջ օգնենք, որպեսզի Հայաստանը ազատվի այն վարչապետից, այն վարչախմբից, որը ուղակի կորստյան տարավ մեր պետականությունը, եւ այն փշրանքները, որ մնացել է մեր իշխանությունից, մենք պարտավոր ենք փրկել։ 2.5 տարի, 3 տարի այդ մարդը խաբում է, վերաց հաստրեց այսօր մեր օրվա, մեր հայ ազգին 44 օր ամբողջ իշխանական ապարատը աշխատեցրեցին Արցախի գրվում պարտություն մատնելու համար, մեր հայ ժողովրդին, այսօր ծնկիապեր է այդ մարդը, դեմ ենք իրա ցանկացած քայլին, այսօր ինչ կարգավիճակով է ինքը եկել Մոսկվայում, այսօր նստի սեղան Ալիևի հետ չայ խմի, ինչի համար, ինչ կարգավիճակով, ժողովրդը իրան արտոներա, չէ։ Թուրք Նիկոլ, Ստոպ Նիկոլ եւ այլ գրություններով, պաստառներով դեսպանատան դիմաց հավաքված ցուցահանները նաեւ ընդդեմ Նիկոլ Փաշինյանի ստորագրը հավաք են անցկացրել։ Ամբողջ հայամայքը ունի իր ստորագրությունը, դեմ է այս ամեն ինչին, այս ստորագրությունը, որին քարելու ժողջախումը մեր ազգին, մեր համայքը, ժողովրդին չենք վերել այստեղ, որովհետև տարածքային էս շատ չհավաքելու համար, մարդիկ սաղ դեմ են, ես կարամ ստորագրությունները հավաքած վերեմ ներկայացնեմ, ցույց տամ, որ մարդիկ դեմ են այս ամեն ինչին, ինչ որ կատարում մեր հայրենիքում, մեր հողում, մեր ժողովրդի հետ։ Մեր հազարավոր երիտասարդ զոհերի մահը նրա խղճին է, Նիկոլ Փաշինյանը պետք է պատասխանտա զինվորական տրիբունալի առաջ, ասել են ակցիայի մասնակիցները։ Արթուր Հակոբյան, Էպիկենտրոն։